Եվրոպական դատարանի վճռից հետո Հայաստանի հանրապետությունը հարկադրված կլինի մարտի 1-ի գործի վերաբացման վարույթ իրականացնել՝ Փաստաբան Այսօր 2008 թվականի մարտի 1-ի ողբերգական իրադարձությունների տարելիցն է, վերհիշելով 14 տարի առաջ տեղի ունեցած դեպքերը եւ դրանց հաջորդած զարգացումների ընթացքը 2018 թվականին վերաբացված մարտի 1-ի գործից մինչեւ ՀՀ նախին նախագահ Ռոբերտ Քոչարյանին 300.1 հոդվածով առաջադրված մեгаդրամ քի վերացում, Civic.am-ը զրուցել է Փաստաբան Մարտի 1-ի գործով դուժողների ներգայացուցիչ Սեդա Սաֆարյանի հետ, այսօր ողբերգական այդ իրադարձությունների մասին ինվեր հիշումը սկսվել է ֆոտոլրագրող Գագիկ Շամ ջանին ոստիկանության զայթունի բաժնում առաջին օկնությունը ցույց տալուց հետո ընդցակում իմացավ, որ ոստիկանության տարբեր բաժանմունքերում բավական մարտիկ կան, որոնք հատակին թավալվում են, այսինքն ծեծված, ջարդված, տարել մեքենաներով լծրել այն ոստիկանության համապատասխան բաժիններ, ainu հետև երեկոյան անցնելով զինված խմբավորումների միջով մտելon ոստիկանության կենտրոնի բաժին եւ նույն իրավիճակը տեսել եմ այդտեղ, այնu հետև սկսել եմ քաղաքացիների իրավունքների պաշտպանությունը եւ այդ օրից միշտ հիմա իրականացնում եմ այդ պաշտպանությունը, որը ցավ մինչես հույսուննան որ եվրոպական դատարանուն կհաստեմ արդյունքի եւ այդ արդյունքի ուժով ՀՀ-ն հարկադրված կլինի մարտի 1-ի գործի վերաբացման վարույթ իրականացնել գտնում են որ չի կարող կատարվել մեծամասշտաբ հանցագործություն իր բազմադրվակ հանգամանքներով եւ չի կարող դրակողքին լինել քրեական հետապնդում չիրականացնելու որոշում ուղակի չի կարող աշխարը չի կարող սանգալել հանրային շահը այս գործով կարևորում է արդարդատական սկզբունքի ապահովումը իսկ ՀՀ դատական համակարգը չկարողացավ քննություն տալ եւ նամուսով դուրս գալ այդ քննությունից մենք կարծում առանց առիդ կունենանք նաև այս ամոթաբեր դատական համակարգին գնահատական տալ, որը գրեթե չի փոխվել նախկին համակարգի հիմնական կորիզը մնացել է եւ մենք գիտենք թե այդ գործով տվյալական ցախողումը ինչ ներքին դավադրությունների միջոցով կազմակերպված օպերացիա էր։ Ես կարծում եմ, որ երբ եվրոպական դատարանն ականատես լինի բոլոր այն փաստարկներին, մասնավորապես իրավունքի այնպիսի լուրջ խախտումներին, որոնք առընչվում են իրավական պաշտպանության անարդյունավետ լինելon, որոնք ըստ էության արհամարվել եւ լուրջ են գնահատվել ներպետական տվյալականատյաների կողմից իրավունքները, այսինքն Ադանիբեկյանի վերակնիջ դատարանում ն հովակիմյանի վճիռները կբեկանվեն եւ մենք իսկապես կկարողանանք իրականացնել արդարադատություն։ Փաստաբանը նշել է, որ հաջորդաբար մի եդեն ուղարկվում մարտի 1-ի հետ կապված գործեր, երկու գործ արդեն գնացել է, պատրաստվում են երրորդը ուղարկել։ Չեմ ուզում անվանական ասել, բայց դուժողներից մի քանի հոգի արդեն պատրաստել են գործ, որ հհյ-ում այլևս սպառվել է իրենց իրավական պաշտպանության միջոցը, այլևս սպիտանի միջոց չկա։ Հիմնականում վերլուծել են երկու ժամանակահատվածները մինչև 2018 թվական եւ 2018 թվականից մինչև 2021 թվական զուգահեռներ են կանցկացրել իրավապահ համակարգի բահվացքն են վերլուծել այդ ամենին դատարանների առընչության զախող մանն անդրադարձել ինչպես նաեւ սահմանադրական դատարանի նմանատիպ մոտեցումներին են գնահատական տվել նշет Սաֆարյանը նա նաեւ հավելեց որ ամեն ինչ արել են որպեսի եվրոպական դատարանը պատկերացնի թհհ-յում երկու տարի շարունակ ինչպիսի փող կապակցված համագործակցություն է ընդothiazել դատարանների միջև առաջին ատյան վճռաբեկ սահմանադրական դատարան եւ սպেশ երակողում լուսելեն իրենց արխիվ դրված խնդիրը ամեն ամեն ինչ որովհետեւսի ամբաստանավորները քրեական պատասխանատվության չընթարկվեն գործով ապացույցները չհրապարակվեն Փաստաբանը նաև նշեց որ ապացույցների այն, այն բազան որը դրված է գործի հիմքում աղաղակում են այն, այն մասին որ մարտի 1-ին ճանահարության 1/5 հոդվածների դեմ կատարված արարքներ են տեղի ունեցել որոնք բնականաբար քրեականացված են եղել 2008 թվականի դրությամբ եւ դրանից հետո Փաստացի հայաստանյան դատական համակարգը քրեական օրենսգրքի համապատասխան նորմը դիտարկել է սահման ռյական կարկը պահպանելու համար ոչ պիտանի եւ ՀՀ նախագահի համար այս նորմը փաստորեն եղել է ոչ որոշակի եւ ինքը երբ 2008 թվականին տանկ եւ բՏՌ-ներ էր ելնել մայրաքաղաքի կենտրոն եւ ուղել սեփական ժողովրդի դեմ ինքը չի դիտեր որ դա անել չէր կարելի դուք պատկերացրեք ողբերգության այս մակարդակը որը բաժին է հասել հայ ժողովրդին նշած մեր զրուցակիցը փաստաբանի խոսքով եթե սովորական քաղաքացու համար քարտաշ քոչարյանի եւ նրա դատական սպասարկումների համար առնորոշ համարվող նորմերը եւ ասես որ այս այս գործողությունն նարկելված են ինքը կհասկանա՝ միջդերբոմական հասկանալու հետ խնդիրներ ունեն։ Սահմանադրական դատարանը այնպիսի ձևակերպումներով է գնահատական տվել իրավական նորմի որոշակյութանը, որ որպես փաստաբան ես անհարմար եմ զգում անվերջ դրան անդրադառնալ։ Իրավական երկիրը չի կարողիչնել པարզունակության այդ մակարդակ, եւ այսպիսի memberNameLinkություններ անել դրանով ոչինչացնելով Հանցանքի եւ Պաշժի ինստիտուտը, այդ ինստիտուտի կիրառման սուբյեկտ դիտարկելով Սոսկշարկային քաղաքացիներին, այսինքն օրենքի ղերակայության սկզբունքը ակնհայ սորal տեսնում եք որ քրեական օրենսգրքի որ, որ նորմին նոր ձերքես տալիս, որոնք վերաբերվում են Քոչարյանին եւ մյուսներին, ողջվում է որ այդ նորմերը իրավական որոշակյութուց զուրկ են, առաջադրված մեղադրանքների էությունը նան հասկանալի է եւ ու Ունի համանդրության հետ հակադրվելու խնդիր։ Ինչ է տ�ստվում, այդ նորմերը կիրառվել են ժողովրդի վրա տարիներ շարունակ եւ նրանց դեպքում մեղադրանքի էությունը հասկանալի աեղել, ոչ դեռ բարձր պաշտոն ստանձնած անձանց դեպքում հասկանալի չէ այսպիսի մտածմամբ աստորեն ծաղրի է ընթարկվում եւ իրավուն տաբանը շնորհակալություն ես իմ հարցը եւս սուգում արտաքին գործերի նախարարին պարոն նախարար ես կուզենայի հնչեցնել ձեր գնահատականը մի քիչ բարձր խնդրում եմ պարոն նախարար պարոն նախարար ես կուզեի հնչեցնել ձեր գնահատականներ ընդհանցող Հայաստան-Թուրքիա գործակալության գործընթացի վերաբերյալ գիտենք որ փետրվարի 24-ին Վիեննայում տեղի ունեցել հատուկ ներկայացուցիչների երկրորդ հանդիպումը Այդ թվում նաև որ եկիսֆեկտ է ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերել եւ այս հարցի համատեքստում կզանայ նաեւ հարցնել թե ինչպիսի դիկորոշում ունի արտաքին գործերի նախարարությունը անտալիայի դիվանագիտական ֆորումին հայաստանի նուց հավերի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Արցուն կպատասխանի Արարատ Միրզյանը։ Ես գրեթե շնորհակալություն, պարոն Խանդանյան, հարցի համար ձեր թ լտությամբ ողակի միմից քննորացան, այլ շատ կարևոր միցք, պարոն մի Մինասյանի հարցինի պատասխան ասել։ Մենք սա անում ենք եւ պատրաստ ենք աջակցություն ցուցաբերել ոչ միայն հայազգի ուկրաինացիներին կամ այլ երկրների քաղաքացին ունեցողներին։ Մենք որպես նաեւ մարդասիրական պետություն եւ ինքներս պատրաստ մի արհավիժքները տեսած հասարակություն պատրաստենք նաև ոչ միայն հայաց, այլ փխստական՝ դու նաև օկնություն ցույցաբերել ձեր հարցի վերաբերյալ կապակցությամբ պարոն Խանդանյան ուզում եմ ասել որ վե, նախորդ երկրորդ հանդիպումը Հայաստանի եւ Թուրքիայի ներկայացուցիչների միջեւ գնահատում եմ դրական կարող եք ըստ էության ամեն ինչ կարդալ նաև ներկայացուցիչների կողմից հանդիպումից հետո արված հայտարության մեջ կողմերը վերահաստատել են որ գործընթացը տեղի ունենում առանց նախապայմանների եւ որ գործընթացի վերջնարցունքը հարաբերությունների կարգավորումն է եւ իհարկե ինձ համար նաեւ Հայաստան-Թուրքիա սահմանի բացումը կրկնում եմ հանդիպումը գնահատում եմ դրական Ազում ասել, որ բավականա շատ ավելի կոնկրետ է եղել քննարկումը, քան ընթադրաբար եւ արդարացիորեն կարող էր լինել առաջին հանդիպումը, բայց եւ միևնույն ժամանակ կարծում եմ բոլորս հասկանում ենք, որ շատ շոշափելի արդյունքներ նույնիսկ երկրորդ հանդիպման համար դժվար է ակնկալել, որ հանդիպում, որը երկրորդ հանդիպում մի գործընթացի, որը պիտի խնդիրներ լուծումներ տա 100 հա ամյակների դուցը նաև խնդրամ տասնամյակների խնդիրներին։ Անտալիայի վերաբերյալ առայժմ որոշում չկա, հուսով եմ կհամաձայնենք, որ մեր աշխարհը շատ ցույց տվեք, ասել սընթաձ կերպով են իրադարձությունները զարգանում եւ փոփոխվում ամեն օր, ամեն վաղքան եւ ըստեղյալ նույնիսկ արտաժաժան խինում կարճաժամկետ թվացող ժամկետները իր վիճակումներ այժմ բավական երկար են երբ որ ժամկետները մտենան որոշում կկայացնենք համացի կազմակերպքի համար պարոն նախարար նաև կզանայ արցնել արդյոք կամ բռնում հատուկ ներկայացուցիչների հաջորդ հանդիպումը երբ է տեղի ունենալու եւ ոչ թե եթե դպիսի տեղեկատվությամ կարող է իսվել առայժմ որևէ որոշում երրորդ հանդիպման տերի եւ ժամի մասին ժամանակի մասին չկա